չենք կրնար բարիք ընել Աստծո։ Աստված օգնության կարիքը չունի, բայց կպահանջե մեր օգնությունը, որպեսի վարձատրե մեզ, ուստի, երբ կծառայենք ուրիշին, բնավ չխորհինք, թե բարիք է, որ կնենք Աստծո։ Ատիկա բարիք մնե, այո, բայց բարիք մնե ոչ թե Աստծո, այլ նույն ինքն մեր անձերուն, որովհետև Ատիկա մեր դիմաց երկնային փառքի, վարձքի ու պատիվի ճամփան կբանա։